այդ հանձնաժողովում ովքեր են մտնում, ովքեր են այդ հարցով զբաղվել, մարդիկ, ովքեր պրոստը որ ուրախ ավտոբուսով տժվժ են անում, կարում են։ Այդ ավտոբուսը մի օր է, հա։ Չէ, ախպեր, հիմա ավտոբուսը կայնեցրած է, թող շենքից իջնի Անդրանիկ Քոչարյանը, սիրուն։ Թող ներկայացնի այդ թիմում ովքեր են ներգրաված, քննիչ հանձնաժողովում, ովքեր են ներգրաված։ Այն մարդիկ պետք է ներգրաված լինեն, ովքեր պատերազմի դաշտում են եղել, ովքեր պայքարել են հողի ջրի համար, ովքեր զինվորի կողմն են եղել։ Թող ինքը իջնի, ասի, էս է իմ թիմս, էս մարդկանց հետ եմ ես գործողության հետ եղել, որ հասկանանք, ովքեր են այդ թիմում, այդ անդամներն ով են։ Հիմա ասենք ես որպես զոհվածի հոպար եմ եկել ներկայանում, իմ պահանջը, ես չիմանամ ումից եմ պահանջում։ Ասենք մեկը եթե տրակ դրա քշե, տաքսու հետ ի՞նչ կապ ունի, եթե այնի տաքսու շոֆերը տաքսիստին է, տաքսիստից ես պատվերանում, տաքսիստն է գալի, տրակ ես ուզում, տրակտորիստն է գալի։ Հիմա չտենաք այդ թիմում Անդրանիկ Քոչարյանի հետ ովքեր են։ Տղա, մարդս კი գաղափարը չի կազմում, մարդս კი չի ծառայ է, չգիտի սահմանն ինչա, զինվորն ինչա, փամփուշտն ինչա։ Մենք հասկանանք, այդ հանձնաժողովի խումբը ովքեր են։ Միշտ է նամակ Արսեն ջան, գնում գցում եք, պահանջեք, թող Անդրանիկ Քոչարյանը իջնի ներկայությունը իրա, դա էլի գցեք այդ ձեր գրածը, Միկա ջան։ Բայց թող ինքը բարի գտնվի, ոնց են հելնում իրանք քայլանում, քարտեզ են գազարակույն բաժանում։ Մենք հիմա հետևողական պիտի լինենք, հերթով գրավոր կպատասխանենք, բանը չէ, գալու ենք բանավոր ուզենք, բանավոր չպատասխանենք, գալի ենք շատ։ Նայ, 6 տարի է։ Ես Եթե կողմ չեք, թող մի հատ Անդրանիկ Քոչարյանը գա, ոնց ենք մենք հանրության դեմը խոսում։ Թող մի հատ իջնի տենանք այդ հանձնաժողովի թիմը ովքեր են։ Փորձել եք պարզել շենքում, հա, առհասարակ Անդրանիկ Քոչարյանը։ Եթե թմից է մարկը, թող մեկը գա ասի, «Սա թմից եմ, ես այսինչ հատվածն եմ եղել, հիմնավոր այս բանն եմ գրում»։ Ես